Մոդուլային ռեակտորները, որոնց մասին որ խոսում էր Վենսը, իրանք գոյություն չունեն։ Դա ասում ակադեմիական, գիտական, տնտեսական եւ տեխնոլոգիական փաստ է։ Ապացուցված փաստ է, Այո, դրանք գոյություն չունեն։ Դրանց այն ինչ որ կոչվում է փորձարարակոնստրուկտորային աշխատանքները հիմա իրականանում են եւ իրականանում են իրականում վաղուց, առնվազն 22-23 թվականին Լեհաստանն է դիմել նմանատիպ մեկ ռեակտոր առնելու եւ այդ ռեակտորի ճակատագիրը հետեւյալն էր՝ դրա պրոտոտիպը ոնց որ տարել էին Կանադայում, որպեսզի փորձարկվի, դա հայտնի պատմություն է։ Ինչ օրի է եւ փորձարկման արդյունքները ինչպիսին են եղել, ոչ մեկ չգիտի, որովհետեւ ոնց որ դե Լեհաստանը չգնաց տենց էլ այդ ռեակտորը։ Իսկ ինչ վերաբերվում է Ամերիկայի եւ Կանադայի հարաբերություններին, ելնելով գործող ադմինիստրացիայի վարքից, ես ենթադրում եմ, որ շատ քիչ հավանական է,